Ստեփանակերտում դեռ շատ լույսեր չեն վառվում խանութների մեծ մասի, նույնիսկ կոտրված ապակիներով դռներին փակցրած է փակ խանութների շարանի մեջ վերջապես բաց դուռ։ Վերածննդի հրապարակից ոչ հեռու գտնվող այս խանութը հրթիռակոծվող քաղաքում անգամ դռները բացել է թեկուզ մի քանի ժամով։ Անպայման ամեն օր բաց եմ եղել։ Ժամ 4 ժամ բացել եք մենք, ուրիշտեղ չեն գնացել, միշտեղ ենք եղել։ Ապրանք որտեղից եք բերում այս ընթացքում համար։ Ապրանք մի խանութում շատ ա եղել եւ բաստիղը եղել վերցրել ենք։ Են սկլադներից բանից վերցրել ենք, բերել աշխատում ենք միջև տեսանք ինչ հակատարվելու։ Սեփականատեր Վիտալի Ղուլյանին հարցնում եմ, պատերազմի օրերին խանութը բաց պահելը վտանգավոր չէր, ասում է՝ բա մարդկանց առանց մթերք թողնենք։ Մենք ոչ մեկ չի վախեցել, ինչ վախենանք։ Ախր տագնապա եղել, գնացել ենք միտեղ նստել, դուրս եկել քաղաք, միշտ մեր գործեր արել ենք։ Վիտալի Ղուլյանն ասում է, ինձ Ստեփանակերտի պապիկ ասեք, թորան հետ է մնացել քաղաքում, ընտանիքը Երևանում է, օր առաջ հետ բերել է ուզում։ Երբ եք մտադիր ընտանիքին բերել։ Ես կուզեի շուտով գային։ Բայց մեր շենքում լույս չկա, գազ չկա, դրա համար սպասում ենք որտան կբերենք։ Վիտալի պապն ասում է, Ստեփանակերտում արդեն միայն տղամարդիկ չեն, կին ու երեխա գնորդներ էլ կան։ Քիչ-քիչ քաղաքը սկսում է շնչել։ Իրիկ ու ուշերը վառած է եղել, մենք շատ ուրախացել ենք, մեր քաղաքը արդեն կանգնած է, միշտ էլ այդպես է եղել եւ միշտ էլ մեր քաղաքը ակտիվալ է։ Կա բան, որ շատ են ուզում ու չկա խանութում հիմա։ Համարյա չէ։ Էսա որ արդեն սակայն քաղաքը ամեն ինչ լինելու է, ամեն ինչ տեղը-տեղին։ Խանութը ոչ միայն ապրանքը գնելու, այլև զրուցելու համար է գալիս Ստեփանակերտցի Նիկոլայ Հարությունյանը։ Պատերազմի օրերին չեն հեռացել քաղաքից ոչ ինքը, ոչ ընտանիքի որևէ անդամ։ Անհանգստություն չկար, որ գոնե մի քանիսը գնային ապավելի ապահով տեղ մինչև խախան։ Ասենք, ինչ ասեմ, մտան չես կարա, ստիպես ասես դուրս եկեք գնացիք։ Բայց չեն ուզում, ինչ ասես։ Դեն ծածնուել են քաղաքումը ստեղ։ Մծացել ստեղ, շո միջև ես որել են ենք ստեղ։ Քանի տարեկան եք։ 75։ Խանութից դուրս գալ առանց քաղցրավենիքի Վիտալի պապը թույլ չտվեց, ասեց կնեղանամ, Ստեփանակերտը քաղցրացնող քաղաք է։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։